Ողջույն Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարով ձեզ հետ Ինեսսա Մխիթարյանն է, դիտեք մեր այսօրվա թողարկմանը։ Կյանքը գեղեցկացնող Ժակլինը Գյումրիից, մի կնոջ պատմություն։ Հարսանիքը Երևան Գյումրի գնացքում, ինտանիք։ Next stop, որքան գումար է ծախսվում մեկ օրում մայրաքաղաք Վաշինգտոնում։ Ժակլին Սարգսյանը գյումրեցի արվեստագետ է, մեծացել է մի ընտանիքում, որտեղ միշտ գնահատել են գեղեցիկը։ Նա այժմ իր տաղանդն օգտագործում է թե նկարչության, թե դիզայնի ասպարեզում։ Ես Ժակլին Սարգսյանն եմ, գեղանկարիչ, ծնվել եմ Գյումրիում, մեծացել մի միջավայրում, որտեղ գեղեցիկը շատ է գնահատվել։ Հայրիկս գյումրեցի էր, մասնագիտությամբ ինժեներ, շատ մոտ էր կանգնած արվեստին, իսկ մայրիկս Թիֆլիսահայ է, մասնագիտությամբ հոգեբան, փոքրուց շատ տարբերվող եմ եղել, երբեք խաղալիքներով չեմ խաղացել, մայրիկս շատ գեղեցիկ հավաքածու ուներ արձանիկների, և ես միշտ դրանցով էի խաղում, իսկ նկարել իրենց պատմելով սկսել եմ 1 տարեկանից, նկարել եմ մուկ և ջուտ, 9 տարեկանում համարձակություն ունեցա արտանկար անել վերածնդի նկարչի գործերից, այդ ժամանակ արդեն հաճախում էի Գյումրու Մերկուրովի անվան նկարչական դպրոց, որից հետո ուսումս շարունակել եմ Մանկավարժական ինստիտուտի կերպարվեստի բաժին, ընդունվեցի և մի տարի հետո տեղափոխվեցի Երևանի Գեղարվեստի Ակադեմիայի Գյումրու մասնաճյուղ։ Հիմա ղեկավարում եմ Մերկուրովի անվան նկարչական դպրոցը, դա ինձ համար մեծ պատիվ էր և պարտք էր, որովհետև ինքը շատ լուրջ պատմություն է ունեցել, և ցավոք երկրաշարժից հետո շենքի պայմաններից ելնելով և բնակչության հետ այդ աղետը, որ եղավ, քանակությունը շատ քչացավ և դպրոցի սաները 50-ն էին, չնայած որ հիմա արդեն 120 աշակերտ ունենք, բայց ժամանակին ինքը 400 աշակերտ ունեցե և այստեղ սովորել են այս դպրոցում ճանաչված նկարիչներ, քանդակագործներ և հիմա ոնց որ փորձում ենք այդ լավագույն ավանդույթները վերականգնել, քայլ-քայլ առաջ ենք գնում, չնայած որ ասեմ, որ շենքային պայմանները տիպային չեն, բայց կրեատիվ լուծումներով փորձում ենք երեխայի միտքը զարգացնել, կոմֆորտը ստեղծել, որ ինքը իր աշխարհը ունենա, մի փոքր տարբերվի, միտքը աշխատի։ Այս տարածքը լրիվ աղբով էր լեցված, 30 տարի ոնց որ աղբեին լեցրել և բոլորը չէին հավատում, որ կարող ես ծառայի ցուցասրահի և քանդակի դասարանի։ Նաև զբաղվում եմ ինտերիերի դիզայնով, որովհետև փոքրուց հասկացել եմ, որ իմ մեջի արվեստը ինձ ստիպում է, որ գեղեցկացնեմ մարդկանց կյանքը։ Առաջի դիզայնըս, որ արել եմ, դա երկրաշարժից հետո էր, շատ լավ հիշում եմ 9 տարեկան էի, մենք գնացինք մեր ազգականների տուն և այդ սենյակում, որ պտի մնայինք, մի փոքր ինքը վատ վիճակում էր և ես համարձակություն ունեցա, ասի եկեք վերանորոգենք և իրենք ունեին մի քանի տեսակի պաստառներ, այդ պաստառները ճիշտ համատրեցի և փակցրեցինք պատերին և մի 10 օր մենք այնտեղ ենք մնացել, մինչև հիմա այդ գյուղում այդ պաստառներով սենյակը պահպանվել է։ Ուսանող տարիքից շատ ցուցադրություններ եմ ունեցել տարբեր երկրներում, ասեմ, որ ամենաշատը ցավով եմ հիշում, Շուշիի անհատական ցուցահանդեսի աշխատանքներն էին, առաջի անգամ, որ գնացինք Շուշի, մի խումբ արվեստագետների հետ էինք այդ ժամանակ, ոնց որ նվիրատվություն արեցինք մի աշխատանք, հետո որ առաջարկ եղավ անհատական ցուցահանդես անելու, ես ընկանեի ոգևորված և եկա նոր շարժ սկսեցի Շուշիի վերաբերյալ և շատ հետաքրքիր գործեր էին ստացվել Շուշի և Գյումրիի խորագրով,
Բայց ցավոք, որ պատերազմը եղավ, այդ ամեն ինչը կորցրեցի։ Ես մի փոքր ոնց որ հիասթափություն ունեցա, բայց այդ ամեն ինչը ինձ նորից ուժեղացրեց։ Ես նոր շարժ սկսեցի Շուշի Գյումրի խորագրով, բայց արդեն տատիկ-պապիկների կերպարներով։ Շարլ Ազնավորն ու Գյումրին։ Նկարում եմ ցանկացած կերպար, բնություն, չգիտեմ, կարևորը ինձ համար ազնվությունն է նկարչության մեջ, որովհետև պայտակ ես կարող եմ ինչ-որ մի բան տեսնեմ և ոգևորվեմ և այդ նկարը ստեղծվի։ Նկարում եմ մի պակրիվ եմ տալիս կտավի հետ, հետո ասում եմ, չէ, պետք է շարունակեմ, շարունակում եմ, հետո չգիտեմ ինչի, ստորագրում եմ ներքևի մասում և երբ որ ստորագրում եմ, արդեն հասկանում եմ, որ վերջ, պետք է էլ ձեռք չտալ իրանց։ Ինձ միշտ հարց են տալիս, թե դժվար չի արվեստագետ կին լինել, համատեղ ընտանիք ունենալ, բայց ես շատ շնորհակալ եմ իմ ընտանիքին, որովհետև իրենք միշտ ինձ հասկանում են և փորձում են ազատ թողնել։ Ունեմ երկու բալիկ, աղջիկ և տղա, այդ ընտածքը, որ իրանք մեծանում էին, ազատ ժամանակ այդքան շատ չունեի, չէի կարող ստեղծագործել, բայց հիմա արդեն իրենք մեծ են և հասկանում են ամեն ինչը, ճիշտ է, շատ են կարոտում, որովհետև զբաղվածությունը շատ-շատ է, բայց փորձում եմ համատեղել, համայրիկ լինել, համարվեստագետ։ Գյումրին ճիշտ է սպեցիֆիկ բան ունի, բայց ինքը կամ ընդունում է մարդուն, կամ չի ընդունում, ինձ թվում է, որ Գյումրին ինձ ընդունել է և կշարունակի ընդունել։ Չգիտեմ, առաջարկներ շատ-շատ եմ ունեցել գնալու այստեղից, բայց ոնց որ ինչ-որ մի մասնիկ կապում է ինձ այս քաղաքի հետ։ Ես ծնվում եմ այս քաղաքի ամեն ինչով, ինքը ինձ ոգևորում է, ինքը ինձ թևեր է տալիս, բայց որ դեռ մտածում եմ այստեղ կմնամ։ Մարիամն ու Մաքսը հանդիպել են Գյումրիում։ Մաքսը Հայաստան էր տեղափոխվել 2017 թվականին և ամուսնությունից առաջ մի նախապայման ուներ՝ ոչ Երևան, ոչ Իտալիա։ Եթե Մարիամը համաձայն է, ապա տեղափոխվելու են Գյումրի։ Այսպիսով նրանք նույնիսկ հարսանիքի մի մասը անց են կացրել Երևան-Գյումրի գնացքի վագոններից մեկում։ Մենք ծանոթացել ենք Գյումրիում, ես գործողման եմ եկել, Մաքսը աշխատում էր Գյումրիում։ Առաջին անգամ, որ հանդիպել ենք, կարելի ասել, մոտ 10 օր էր ծանոթեինք, իրեն հրավիրել ենք եղբորս հարսանիքին, քանի որ հրավիրել ենք Անտոնիոյին, մոտիկ աշխատում էր ժամանակ, ու մեր լավ ընկերն ընտանիքի, ու Անտոնիոն ասեց, որ չի կարող գալ, բայց Մաքսն էլ կողքն էր նստած ու ասեց, որ մենակ թաղումներ է տեսել Հայաստանում, մենակ փոքրիկ գյուղերում ա եղել թաղումների, ու կուզենար տեսներ հարսանիք։ Այդ ժամանակ, երբ Մաքսը եկավ հարսանիքին, մոտավորապես մի 20 օր էր անցել մեր ծանոթությունից, իհարկե բոլորը մտածում էին, որ ընկերս է, իրար հետ հանդիպում ենք և այլն, բայց իրական ուղակի եկել էր, որ հարսանիք տեսներ։ I moved in Armenia in 2017, in February, from Italy, because I decided to come in Armenia to live. After two times I come visit Armenia, tourist, in 2011 and 2016. In 2017 I decided to move definitely here. And Antonio Montalto is my friend, he gave me an opportunity to stay in Armenia and work for him in the hotel he have in Gyumri. And in this time I met Mariam, because exactly is a friend of Antonio too. And after we decide to make life together, we married, we have a child, we bought home. Before that we passed a lot. Yeah, it's okay. But I mean, for synthetic way, so this happened. In the end, we are in Gyumri,
In the end, we are in Gyumri. We have our guest house in one building we restored, very old building, and the same place we live in another apartment of this old building, and our life is here with very cold winters and very hot summers. So. Այս Հայաստանում կա մի հատ տրադիցիա, որը անում են նշանգրեքից առաջ, ասում են խոսքապն, ասում են հայ չեն, ասում մատանի են դնում, մատից առնած մատանի, հետո ասեցի կոնյակը, ասում կոնյակ են առնում, ինքը հիշացրեց, ես չէի հիշում, որովհետև իրականում նենց չի, որ շատ հաճախ ենք այդ տրադիցիաներ էլի, կիրառել ընտանիքում, նույնիսկ պապասը շփոթվել էր, ասում շոկ շոկ ասում կոնա ասեր տատային կանչին փականչին ու այդ ընթացքում որ սինխրոն թարգմանում էին ոնց որ մաքսի ասածները մի քիչ ճիշտած կատակող են վերաբերվել այդ բան բայց հա իրան հետ են ունացել կապել ներկայացնել ու սինխրոն թարգմանության ընթացքում մաքսը ոնց որ ասում է պլանավորում ենք ամուսնանալ ու ես ես վիրոպը ոնց է պլանավորում այդ իմ ամուսնության առաջարկությունը yeah and after this we go the same year we go in Sicily because one my big friend had wedding there because the wife is from Sicily and I'm witness in this wedding so and we decided to make the first travel together to understand to understand papa sasma va aghchka chtesnem harsi shorov maksim tanika asmer vor uzuma harsanik mi pokar mtatsin vor kanenk pokrik harsanik pokar shat pokar շատ հարցեր կար, ինչի եկել Հայաստան, ինչի եք Հայաստանում ապրում, այդ մի հարցը, մյուս հարցը, ինչի Գյումրի, անընդհատ այդ հարցը կար ու որպեսի մարդկանց ցույց տանք ոնց ենք մենք ապրում, ինչի ենք եկել Գյումրի, ինչն է պատճառը եղել, որոշեցինք, որ հարսանիքը կլինի նաև տուր մարդկանց համար, հա, այսինքն ենք կգանք, կպտտվեն, հարսանիքը այնպես կկազմակերպենք, որ հավես անցնի, մարդիկ է հասկանան, մենք այդ հարցը չտա։ Մաքս ասում էր, որ ուզում է գնացքով անպայման 5 գնացքով անենք հարսանիքը, Yeah, we decide to rent one wagon of train and we make the first day when we go have this tradition to take the wife from the home. We decide to go into the station, take this train and come in Gyumri. And these 3 hours we make party in this wagon. So we drink, we dance, we take 3 grandfather from Gyumri, they play clarinet and accordion and these drums, yeah. So we make nice day. Հարսանիքից հետո միանգամից tell about the home you that we bought immediately. No, we started a business immediately because of the light people coming in Conjolaiser. Yeah, and the place we rent. Facade we live, because exactly, a very nice facade. And we rent this place, we live there, we have one entrance, we transform in our little shop, touristic shop with our staff, so hoodies and t-shirts, magnets, and it's very interesting what we make because the home is very destroyed, but at the same time we carrying, so we spend nice time. And in this period, immediately after our wedding, yeah. We start even search home for buy. And after see almost 120 homes, we see a lot of homes. Yeah, many have problem or many don't stay in the district or in the condition we want buy the home. But after we find this one and we are very happy for the district, for the condition, everything is completely destroyed and we make renovation for 10 months. For the guest house part and after another few months for our apartment because we bought 2 part of the building from 2 different owners. And we realize our space with our taste. We mix old Alexandropol style of the home because the building is from 1865 around. With the Mediterranean style, so we want to play with white because it's one color we like a lot and it's very nice the contrast with the black tuff we have in this home, and with minimalism for can come outside
the style of the home without changing much things and without look much old. So for have this balance with the modern and the ancient. Մենք խոսակցական բան ենք ունենում բարերի բարախաղ ու հետո միշտ ասում ենք դու ինչ ես հասկացել Գնաց Առաջին բանը որ Մաքսը ասաց որ ոչ Երևան որ ես ինքս Երևանից եմ ոչ Երևան այնն է ոչ Իտալիա ու եթե այս ամենից հետո այդ հանկարծ խանգարող հանգամանքա ոնց որ ստոպ ենք տալիս քաոսային մաս կար մի հատ Երևանում այդ շրջանում հատկապես որ շատ արագ ամեն ինչ շատանում էր բացի այդ ուրբանիստիկ շատանալուց ամեն ինչի նաև բաններ շատ դժվար էր օրը կազմակերպել շատ դժվար էր կենտրոն անալ ինչ որ բան անելու փոշոտերի համար այդ օրինակ այնտեղ շատ է որոշեցի որ ես եմ այդ հաճիկով էստեղ կապրեմ որ քանի որ նույն Անտոնիոյի հետ ծանոթանալս ինչի մի քանի տարի արդեն գնում գալիս էի Գյումրիից շատ էր դուր գալիս էստեղ նա տես որոշումը շատ հեշտ էր որ պետք է ապրեմ Գյումրիում Yeah ասա Դու ասա։ Չէ։ Դու ասա։ Չէ։ Շի ասա։ Չի ասա, չէ, հի ասա։ Այ, in conclusion, we are happy in our place, in our city, in our family. And we are here for meet the people, for have nice time with the people in our place. And we hope to continue the life in this way because everything is we make with of course it's hard is a lot energy but we have result and we are happy to make one thing nice for us and nice for the people stay near us Իրականում հենց աշխատանքի այսինքն ինչ որ բանի մեջ նվիրված լինելը որ հասկանում ես ինքը կարա օգուտ տա ոնց որ լավ քաղաքացի լինես հա այն տարածքում առհասարակացի երկրից վեր նույնն տարածքում որտեղ որ գտնվում ես այդ բավականին օգնում է առօրյայի մեջ բավականին օգնում այն մնացան մեջ հա որ կաս որովհետև շատ է լինում դժվարություններ որ հատկապես հիմա որ դացում ես ինչի ասենց բայց այդ աշխատանքն է որ շատ է օգնում այսինքն որ գիտես լավ բան ատեղ ու մենակ քո համար չի էլ լավա ու բավականին դժվարության մեջ իրականում հենց քեզ էլ չի որ շատ լավա բայց եթե որ արդյունքը տեսնում ես ինքը շատ ավես հավասարակ շրում ամեն ինչը ու կարևորը որ դեռ նա դինք Հետևեք Ամերիկայի ձայնին տարածաշրջանային եւ միջազգային լրատվության համար։ Հայաստանի տեղն ու դերը աշխարհում մեր նոր տեղորոշում շարքում։ Ծանոթացեք ամերիկյան ընտանիքների նիստուկացին ընտանիքով։ Բացահայտեք ամերիկյան կենսակերպ նգույները Next Stop Vlog-ում։ Ոգեշնչող պատմություններ եւ կանանց խնդիրներ մի կնոջ պատմություն շարքում։ Իսկ ԱՄՆ-ի խոշորագույն քաղաքներից ամերիկահայերի մասին են պատմում մեր թղթակիցները։ Ամփոփեք շփաթը հայացք ամերիկա հաղորդաշարով Armenia TV-ի եթերում։ Այս անգամ Next Stop Vlog-ի շրջանակներում կփորձենք հասկանալ, թե որքան գումար է անհրաժեշտ մայրաքաղաք Վաշինգտոնում 1 օր ապրելու համար։ Vlog-ի շրջանակում Անուշ Հակոբյանի հետ անցկացնելու ենք 1 օր։ Որքան գումար եմ ես ծախսում 1 օրում։ 12 ժամում իմ ամենօրյա ծախսերը կազմել են մոտ $169։ Հիմա գնանք եւ միասին տեսնենք, թե ինչի վրա եմ ծախսել այս գումարը։ Ողջույն ձեզ, հետ Անուշն է։ Օրս հիմնականում սկսում եմ մետրոյով աշխատանքի գնալով։ Մեկ մետրոյի տոմսի արժեքն է 890 դրամ։ Մինչ աշխատանքի մտնել այս անգամ վերցրել եմ սուրճ։ Արժեքը 1720 դրամ։ Ինչպես տեսնում եք, Ամերիկայի ձայնի շենքն է։ Այստեղ մի քանի ժամ աշխատելուց հետո ժամանակն է փոքրիկ ընդմիջման։ Ահա թե ինչ եմ վերցրել ուտելու համար եւ վճարել եմ ընդհանուր 4220 դրամ։
Աշխատանքից հետո կրկին մետրոյով գնում ենք մթերային խանութ։ ԱՄՆ-ում տարատեսակ մթերային խանութներ կան, եւ շատ հաճախ նամանավանդ երբ նոր ես այստեղ տեղափոխվում, դժվար է որոշում կայացնել, թե որտեղից պետք է գնումներ կատարել։ Օրինակ այս խանութը, որտեղից այսօր գնումներ եմ կատարում, ընդդում է, որ իրենց ապրանքն ամբողջությամբ օրգանական է։ Այստեղ կան նաև խանութներ, ինչպիսիք են Dollar Tree-ն, որտեղ ամեն ինչ արժի ընդամենը 1 դոլար, կամ Costco-ն, որտեղ ապրանքը հիմնականում վաճառվում է ավելի մեծ քանակությամբ, բայց համեմատաբար ցածր գներով։ Եթե նմանատիպ խանութները հետաքրքրում են, ապա գրեք մեկնաբանություններով եւ միասին անպայման կայցելենք դրանք։ Ահա կարող եք տեսնել, թե խանութում ինչ եմ ընտրել։ Ես մենակ եմ ապրում եւ այս ամենն ես կբավականեցնի մոտ 1 շաբաթ։ Վերջում անպայման ավելացնում ենք շոկոլադը, քանի որ քաղցրն ինձ համար պարտադիր է, եւ գնում վճարելու։ Գնումներն այս անգամ ընդհանուր 36,780 դրամ էին։ Տուն գնալու ճանապարհին նաև գնել եմ այս երկու փուչիկները, քանի որ շուտով պետք է գնամ օդանավակայան եւ դիմավորեմ քրոջս։ Ճանապարհի վրա ծախսել եմ 0 դոլար, քանի որ քայլել եմ։ Օդանավակայան արդեն գնացել եմ մետրոյով, իսկ վերադարձել տուն տաքսիով, որի համար վճարել եմ 5040 դրամ։ Օրվա վերջին ծախսը այս սրճարանում էր, որտեղից վերցրել ենք 1 սենդվիչ, սուրճ եւ հյութ, ու ընդհանուր վճարել 14,260 դրամ։ Իդեպ մեկ հետաքրքիր փաստ. Միացյալ Նահանգներում խանութների ապրանքների գիների պիտակները չեն ներառում վաճառքի հարկը։ Հարկի գումարը հաշվարկվում եւ ավելացվում է վճարման պահին, այնպես որ այստեղ միշտ վերջում ավելի շատ եք վճարում, քան գրված է ապրանքի պիտակի վրա։ Հարկը տարբեր է ըստ նահանգների, եւ նույնիսկ կան նահանգներ, որտեղ վաճառքի հարկեր ընդհանրապես չկան։ Այսօրվա համար այսքանն էր։ Մեկնաբանություններում նշեք, թե ինչ թեմաներ են հետաքրքրում, եւ մենք անպայման կանդրադառնանք դրանց։ Այսօր այսքանը, հետևեք մեզ նաեւ Ամերիկայի Ձայնի on-line հարթակներում։ Ամենայն բարիք ձեզ, կհանդիպենք։